Բարև ձեզ, YouTube-ի օգտատերերից մեկը քոմենտներում հարցնում էր. Տեսլայի ավտոպիլոտը կարա փոխարինի վարորդին, թե չէ։ Ուրեմն ասեմ, նույնիսկ ամենանոր վերսիան 2025 թվականի լիարժեք վարորդին չի կարա փոխարինի։ Աշխատում ա վարորդի վերահսկողության տակ։ Էֆեկտիվությունը կազմում ա 30-ից 90%, կախված դա քաղաքի բանուկ խաչմերուկ ա, թե տրասա։ Էս համակարգը կոչվում ա FSD, սա Տեսլայի ավտոպիլոտն ա, Full Self Drive։ Բավականին թանկ համակարգ ա, ուրեմն մեքենան գնելուց եթե միանգամից եք գնում, արժի 8000 դոլար, բայց տարբերակ կա նաև ամսական վճարելով օգտվելու, էս տարբերակով ամսական վճարը կազմում ա 100 դոլար, այսքանը։